Բարև ձեզ, եթերում օրակարգ հաղորդաշարն է եւ ես Միրան Հակոբյանը։ Այսօր զրուցելու ենք սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարի տեղակալ Խաչիկ Ասրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ասրյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ողջունում եմ ձեզ, ես էլ եմ ուզում առանձնատուկ շնորհակալություն հայտնել հրավերի համար եւ նշել, որ մեծ պատիվ է գտնվել Արարատ հերոստանգերությունում, մի հերոստանգերություն, որն իր ստեղծման օրվանից մինչեւ այսօր յուրաքանչյուրիս մեջ, հատկապես հայրենատեր և հայրենասեր քաղաքացիների շրջանում միշտ բարձր է պահում ազգային արժեքների պահպանումը, միշտ բարձր է պահում ինքնաճանաչողության գաղափարախոսությունը, միշտ բարձր է պահում ազգային պետական ռազմական գործիչ զորավար Գարեգին Նժդեհի ցեղակրոն գաղափարաբանությունը, և պարզապես ուղղակի ուզում եմ ասել, ոչ միայն շնորհակալ եմ, ոչ միայն կեցեք, այլ հայրենիքը ձեզ չմոռանա։ Շնորհակալություն շատ լավ գնահատականների համար։ Պարոն Ասրյան, երկար տարիներ զբաղեցնում եք սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի տեղակալի պաշտոնը և հիմնականում զբաղվում եք համ մասսայական սպորտով։ Այ ինչքանով է Հայաստանում սպորտը մասսայականացված։ Ուրեմն, նշեմ ձեզ, որ շուրջ 8 տարի նախարարության ստեղծման օրվանից առ այսօր անձապ ինքս որպես սպորտի փոխնախարար համակարգում եմ Հայաստանի Հանրապետությունում մասսայական սպորտի տարածման, առողջ ապրելակերպի արմատավորման գործընթացները, այդում նաև հաշմանդամային սպորտը, և ուզում եմ հպարտությամբ նշել, որ վերջին 8 տարիներին պետական բյուջեով նախատեսված 1 տասնյակից ավել մարզական մասսայական միջոցառումներ են անցկացվում ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ Արցախում, և այդ 1 տասնյակ միջոցառումների մեջ միջ դինամիկան ըստ տարիների աճ արձանագրում։ Կուզեի առանձնացնել Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք, լավագույն ավանդույթներ ձևավորված մարզական մրցույթը, որն անցկացվում է 3 փուլերով և այն անցկացվում է բացառապես ընտանիքների շրջանում, հատկապես այն ընտանիքների, որտեղ կան 6-ից 16 տարեկան երեխաներ, պատանիներ, անկախ սեռից։ Ուզում եմ առանձնատուկ նշել Հայաստանի Հանրապետության մարզերում և Արցախում անցկացվող մարզական փառատոն միջոցառումը, որը անցկացվում է 1 փուլով։ Ուզում եմ առանձնատուկ նշել նախազորակոչային և զորակոչային տարիքի ռազմամարզական խաղեր մրցույթը, որն անցկացվում է 4 փուլերով և յուրաքանչյուր տարի սեպտեմբերից նոյեմբեր ընկած ժամանակահատվածում այն անցկացվում է հիմնականում բարձր դասարանցիների շրջանում, և որին ուղղակի մասնակցում են առաջի փուլում 25,000-ից ավել աշակերտներ, իսկ 4-րդ փուլը անցկացվում Երևան քաղաքում։ Եվ ուզում եմ առանձնատուկ նշել Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական բակ, լավագույն գյուղական մարզական համայնք և լավագույն քաղաքային մարզական համայնք, որն ուղղակի նպաստում է մասսայական սպորտի տարածման և առողջ ապրելակերպի արմատավորման գործընթացների։ Պարոն Ասրյան, Երևան քաղաքում կարծես թե խնդիրները շատ թե քիչ լուծված են ենթակառուցվածքային առումով, մասսայական սպորտի մասով, բայց ակնհայտ է, որ մարզերում խնդիրներ կան։ Թեկուս Երևանում, օրինակ, հնարավոր է ամեն համայնքում ինչ-որ մի պուրակ կա, որտեղ առավոտյան կարող են երիտասարդները վազել, օրինակ, բայց մարզերում կան հիմնախնդիրներ։ Այդ համաչափ զարգացման խնդիրը ինչպես կարելի է։ Ուրեմն ասեմ ձեզ, նախ վազելու առումով մարզերում ավելի արդյունավետ է, սկսած բնակլիմայական պայմաններից։ Ինչ վերաբերում է Երևան քաղաքի և մարզերի տարբերությանը, դա բնական է, միշտ եղել է ու կա։ Ուզում եմ նաև նշել, որ Երևան քաղաքում վերջին տարիներին հատկապես շատ ակտիվ մարզակառույցներ են վերանորոգվում, խաղահրապարակներ են նորովի կառուցվում, ի շնորհիվ քաղաքապետ Տարոն Մարգարյանի, քաղաքապետարանի, և հենց ստուգատեսը, որի մասին ես խոսում եմ, նաև Երևանը իր 12 վարչական շրջաններով շատ ակտիվ մասնակցում է այդ ստուգատեսին։ Ինչ վերաբերվում է մարզերում, ինդիկատորն եմ Հայաստանի Հանրապետության 48 քաղաքներում, ասեմ ձեզ, որ դինամիկան դանդաղ, բայց այն աճ է արձանագրում, և ելի շնորհիվ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական բակ, լավագույն մարզական գյուղական քաղաքային համայնքներ ստուգատեսների, որոնք ոչ միայն հենց նենց ստուգատես են, այլ նաև դրամական պարգևներ տրվող ստուգատեսներ են, որովհետև այդ դրամական պարգևները հաղթող
համայնքները, վարչական շրջանները ուղում են էլի մարզական բակերի վերակառուցման գործընթացներին։ Այն լավագույն մարզական ընտանիք, լավագույն մարզական բակ, դուք նշեցիք այս միջոցառումները, որ իրականացնում եք ամեն տարի, արդեն տևական ժամանակ է, մի քանի տարի է իրականացվում։ Իրան ջան, ուրեմն ասեմ ձեզ, նշածս երկու մրցույթ եւ ստուգատեսը հիմնադրվել են 2004 թվականին։ Եվ 2004 թվականին, եթե Հայաստանում լավագույն մարզական ընտանիք մրցույթի առաջին փուլին մասնակցել է 54 ընտանիք, ապա ըստ տարիների, այսինքն շուրջ 11 տարի անդադար ամենամյա մասնակցել են 80, 86, 106, 126, մինչև 2067 ընտանիք, 54 ընտանիքից 2004 թվականի մասնակցած 54 ընտանիքից այն հասցվել է 2067 ընտանիքի ընդամենը 11 տարիների ընթացքում։ Եվ այստեղ ուզում եմ խիստ կարևորել վերջին տարիներին հատկապես Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ամենօրյա ուշադրությունը, հատկապես մասսայական սպորտի տարածման, առողջ ապրելակերպի արմատավորման գործընթացներին, միջոցառումների կազմակերպման տեսքով և բնականաբար հաշմանդամային սպորտի զարգացման գործընթացներում, և այդ իսկ պատճառով անցած տարի առաջին անգամ լավագույն մարզական ընտանիք մրցույթի եզրափակիչ փուլում, որն անցկացվում է ավանդաբար Ծաղկաձորի մարզահամալիրում, մասնակցեց նաև 16 հաշմանդամային ընտանիք ունեցող անվասայլակների մեջ գտնվող ընտանիք ունեցող ընտանիքներ, 16 ընտանիքներ, այս տարի նախատեսում են 20-ից ավել։ Գաղտնիք չէ, որ սպորտի համար գումարներ են պետք, բայց եթե չկա զանգվածայնացում սպորտի, եթե չկա մանկապատանեկան սպորտ, ապա հաջողել համարյա թե անհնար է։ Մենք տեսնում ենք նաև երկրների օրինակներ, որոնք հարուստ չեն, ճիշտ հակառակը աղքատ են, բայց զարգացած սպորտ ունեն, օրինակ Կուբան։ Հայաստանում վիճակը ինչպիսին է, հա, զանգվածայնության, մանկապատանեկան սպորտի եւ այդ գումարների համադրման։ Ինչքան էլ խոսենք գումարների մասին, անձամբ ինքս որպես սպորտի փոխնախարար, ով համակարգում է 8 տարի մասսայական սպորտը, առողջ ապրելակերպը, ես կուզեի, որպեսի տարեստարի երրապատիկ, հարապատիկ ավելանար պետական բյուջեն, որն ուղղակի օգուտ է տալիս մասսայականացմանը, այսինքն ավելի շատ բնակիչների ընդգրկվածությանը, բայց այն, ինչ որ այսօր մենք ունենք, կոնկրետ մասսայական սպորտի ուղղվածությամբ, հաշմանդամային սպորտի ուղղվածությամբ, առողջ ապրելակերպի ուղղվածությամբ, բավարար է, որովհետև եղած ֆինանսական միջոցների շնորհիվ նախարարությունը շատ ակտիվ, այսպես իմաստուն, կշռադատված գործընթացներ է իրականացնում, հիմքում ունենալով մարդու առողջությունը բարձրագույն արժեք է, կարգախոսը։ Իհարկե, մեծ սպորտի արդյունքներ, մեծ սպորտում արդյունքներ ունենալու համար այն պետք է սկսել մասսայական սպորտից, մանկապատանեկան սպորտից, բայց ինչպես տեսնում ենք, մենք այդքան էլ մեծ բյուջե չունենալով նշածս ոլորտների մեջ, մենք ունենում ենք մեծագույն ձեռքբերումներ, սկսած շախմատից, սկսած ծանրամարտից, սկսած ըմբշամարտից, բոքսից, ձյուդոյից, տեկվանդոյից և այլ մարզաձևերից, Եվրոպայի աշխարհի, ինչու՞ չէ, օլիմպիական խաղերի ժամանակ։ Ձեր հիմնական խումբը, այսպես աշխատանքային գործունեության համար, թիրախումբը հիմնականում երիտասարդներն են։ Այս գլոբալացվող աշխարհի պայմաններում, երբ որ արժե համակարգը կարծես այս պասով քաոտիկ իրավիճակում ենք, հա, հայտնվել, և խոցելի են Հայաստանում այդ խումբը, որովհետև այդ արժեքները հիմնականում ընդունողը կամ չընդունողը նույն երիտասարդությունն է, ավելի մեծերը կարծրացած են, կայացած են իրենց մտածելակերպով, մենք ինչ իրավիճակ ունենք երիտասարդության ոլորտում այս պահին։ Ուրեմն ասեմ ձեզ, որ վերջին տարիներին նախարարության ստեղծման օրվանից առ այսօր, հատկապես վերջին 4-5 տարիներին, նախարարությունը երիտասարդության շրջանում, ի դեպ երիտասարդության ոլորտը համակարգում է Արսեն Քարամյանը, ով մեծ ներդրում ունի այդ ոլորտի զարգացման գործընթացներում, հատկապես ազգային զեկույցի, երիտասարդական ազգային զեկույցի ուղղվածությամբ, հատկապես ԱՊՀ տարածաշրջանում ակտիվ գործունեության և հատկապես երիտասարդական կազմակերպություններին շատ թափանցիկ դրամաշնորներ հատկացնելու ուղղվածությամբ։ Նախարարությունը
նշածս ուղություններով լուրջ գործընթացներ է իրականացնում երիտասարդական ոլորտում։ Բնական է, շատերի համար կարող է դա քիչ լինել, շատերի համար նորմալ կամ ավելի շատ, բայց ես խոսում եմ իրականության մասին, եւ իրականությունը ասում է այն, որ սպորտի եւ երիտասարդության արծենի նախարարությունը համահավասար ձևով, ինչպես սպորտի ուղղությամբ, այնպես էլ երիտասարդության ուղղությամբ լուրջ աշխատանքներ է իրականացնում։ Այս է խնդիրը, որ շատ կարևոր է, որ մեր հասարակությունը իմանա, այդ գործունեությունը տեսնի, որ արտասահմանից կան կազմակերպություններ Հայաստանում, հա, երիտասարդական, որոնք արտասահմանյան գրանտներ են ստանում։ Մենք տեսնում ենք նաև, որ գրանտներ տրամադրում են նաև պետությունը, գրանտներ տրամադրում են նաև, հա, հիմնադրամը երիտասարդական, և դա արվում է շատ թափանցիկ կերպով, բոլորը տեսնում են այդ հաշվետվությունները, ամեն ինչ, հա, բավականին այսպես թափանցիկ մեխանիզմներով է կազմակերպվում, բայց մենք վտանգներ չունենք, որ, հա, արտասահմանից այդ արժեքային այդ խաթարված համակարգի ինչ որ Միրան ջան, իհարկե վտանգները միշտ են, անզապ ինքս որպես ազգային կերպար, որպես հայրենասեր քաղաքացի միշտ էլ ես այդ վտանգները տեսնում եմ, հիմնականում դրսից եկած դրամաշնորների մեջ, որովհետև ոնց ուզում ես տեսնել, հասկանալ, մտածել, մեկը դրսի կողմից տրված դրամաշնորները իրանց նպատակ ունեն, իսկ այն ինչ որ անում է հայրենի կառավարությունը իդեմս երիտասարդության ոլորտի տրված դրամաշնորների, իդեմս Հայաստանի երիտասարդական հիմնադրամի, ովքեր ահռելի գործունեություն են իրականացնում, սա մերն է, մեր արյան մեջ է, իսկ դրսի կողմից տրված դրամաշնորները ոչ միայն երիտասարդների ոլորտում, այլ տարբեր ուղղվածություններով նրանք հստակ նպատակներ ունեն, որոնք շատ դեպքերում ժամանակը ցույց է տալիս, որ մեր ազգային շահերին դեմ են։ Շատ լավ, դուք երկար տարիներ բացի, հա, պետական չինովնիկ լինելուց, ես պետական չինովնիկ չեմ, պետական պաշտոնյա եմ։ Դե ընկալումներն են այդպեսին հասարու, պաշտոնյաները մեր մոտ չինովնիկի այս ընկալում ունեն փողկապով։ Դուք նաև հասարակական գործնեությամբ եք զբաղվում շատ երկար ժամանակ, դեռևս Սյունիքից, այն ու հիմա էլ շարունակում եք։ Շուրջ 25 տարի։ Այո։ Այդ ազգային հայրենասիրական այս դաշտում, հա, ինչ անելիքներ կա Հայաստանում։ Հատկապես երբ որ մրցակցությունն ակնհայտ է, հա, ազգային հայրենասիրական գործնեության, մեկ էլ դրսից եկող այս գլոբալացվող աշխարհի դրսից եկող այլասերված երևույթների, այդ թվում ավանդավորական շարժումների եւ նման տիպի այլասերված երևույթների, իհարկե ահռելի աշխատանք կա, ցավոք սրտի վերջին 20 տարուց ավել, հատկապես եւ Սյունյաց արծիների գործնեության եւ Հայոց արծիների գործնեության ընթացքում ես ականատես եմ լինում, որ հասարակական հայրենասիրական դաշտում նման կազմակերպությունները շատ քիչ են, շատ քիչ են, ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գործող գերակշիռ հասարակական կազմակերպությունների գեր նպատակը դրամաշնորներ ստանալն է, իրենց գրասենյակներ վերանորոգել, ազնական բարեկեցիկ կյանքը կարգավորելն է, ինչը ինձ համար եւ իմ կողմից հիմնադրված հայրենասիրական կազմակերպությունների համար միշտ էլ խորթ է եղել, որտեղ հասարակական կազմակերպությունը ըստ իս ինքը պետք է հասարակական հիմունքներով ծառայի հասարակությանը քաղաքացիներին, եթե նա կարողանում է դա անել, ուրեմն նա իրավունք ունի կոչվելու հասարակական կազմակերպություն, կարևոր չէ ֆինանսական միջոց կա թե չկա, ես վերցնում եմ վերջին 5 տարիներին Հայոց արծիների կազմակերպության գործնեությանը, որի գերակշիռ մասը ուղղված է դեպի ազգային բանակը, բանակ հասարակություն կապի անընդհատ ամրապնդումը, հայրենի պետականության սահմանները առանց աչքերը թարթելու ինքնազոհության, մարտիրոսվածության արդյունքում պաշտպանող զինվորի կողքին լինելը, զորամասերում լինելը, ինչը իրականացնելով Հայոց արծիները, ես զգում եմ, որ հասարակական հայրենասիրական կազմակերպությունների այսպես լինելության անհրաժեշտությունը խիստ կարևոր է, հատկապես հայկական բարձրավանդակում, հատկապես Հայաստանի Հանրապետությունում, Արցախում, ինչու, որտեղ մենք ականատես ենք լինում վերջին 20 տարիներին զինադադարից հետո չհայտարարված արցախյան պատերազմի զինադադարից հետո մենք ականատես ենք լինում խառնածին ցեղերի արդյունքում ձևավորված հորինված Ադրբեջանի
ղեկավարների կողմից ռազմատնչայտարուսներին, նրանց իբրև պատերազմի պատրաստվածության ձևի մասին, հաշվի առնելով նաև նրանց պարտվողական հոգեբանությունը Արցախյան պատերազմում, մենք ականատեսնենք լինում Թուրքիայի պետության կողմից ռազմատենչ հայտարարությունների, հաճախակի հայտարարությունների մասին, եւ այո, մենք դատապարտված ենք նաև իվերուստ Աստծո կողմից, բնակվելով հայկական բարձավանդակում, միշտ ուժեղ, միշտ միասնական, միշտ ազգային ոգով ապրելու, ինքնաճանաչողությամբ ապրելու, ազգային արժեքների պահպանումը մեր արյան մեջ կրելու եւ ոչ միայն կրելու, այլ սերուններին փոխանցելու գաղափարով, ինչը եւ վերջին 20 տարիներին իմ գիտակցական կյանքում հատկապես ես իրականացնում եմ, ինչպես դուք նշեցիք, իմ պետական ծանրաբեռնած աշխատանքին զուգահեռ համահավասար հայոց արձիմներ կազմակերպության միջոցով։ Շատ լավ, մենք շատ կարճ գովազդային դաթարից հետո վերադառնանք մեր ռազմահայրենասիրական օրակարգային թեմաներին։ Շարունակվում է օրակարգ հաղորդաշարը, հիշեցնեմ, որ մեր հյուրն այսօր սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի տեղակալ Խաչիկ Ասելյանն է։ Շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում, հա, ռազմահայրենասիրական դաստիարակության, այս ազգային հայրենասիրական հասարակական կազմակերպությունների մասով դուք նշեցիք, որ դրանց թիվը Հայաստանում այնքան էլ շատ չէ։ Ես վերջերս մի ուսումնասիրության հանդիպեցի, այսպես հոդվածի տեսքով, որտեղ դրա պատճառը նշվում էր, հա, Հայաստանում ինքնության պահպանման խնդիր, քանի որ մարդը չի զգում, դրա համար այդքան շատ չի լինում։ Այս սփյուռքում ինչը մենք չենք տեսնում, օրինակ պարսկաս Իրանից, մերձավոր արևելքից, հա, Լիբանանից, Սիրիայից տեղափոխվածները, նույն Միացյալ Նահանգներում իրենք ինքնության պահպանման դարերով մշակված մեխանիզմ ունեն, բայց Հայաստանից տեղափոխվածները, օրինակ, այդ խնդիրը չունեն, իրենք երբեք ինքնության պահպանման խնդիր իրենց գիտակից կյանքում չեն ունեցել։ Այս ռազմահայրենասիրական գործունեությունը, այդ ձեր մեծ փորձը, որ դուք ունեք, միգուցե Սփյուռքի երիտասարդական կառույցներին փոխանցվի, որպեսի, հա, մենք տարալուծման խնդիր ունենք այսօր Սփյուռքում։ Ես լիարժեք հասկանում եմ ձեր մտահոգությունը, ուզում եմ նաև փաստել ամենակարևորը՝ հայրենասիրության բանաձևը, որի հիմքում կամ որից արդեն ածանցում են և ռազմահայրենասիրական, և հայրենասիրության հարող այդ ոլորտները։ Որն է հայրենասիրությունը? Ըստիս հայրենասիրությունը գաղափարախոսություններից ամենահզորագույնն է, սերն ու պաշտամունքը առաստված, սերն ու պաշտամունքը դեպի քո հայրենիքը, ազգը, պետականությունը, մայրենի լեզուն, քո ընտանիքը, միաժամանակ քո նախնիներին գերազանցելու ձգտումը։ Եվ ուզում եմ նաև մեջ բերել Մեծան Գարեգին Նժդեհի պատգամներից մեկը, հայրենիքը ապրում է հայրենասիրությամբ, ընկնում նրա պակասի պատճառով։ Տեսեք, Մեծան զորավարը ինչպիսի համեմատություն է անում հայրենասիրության գաղափարախոսությունը ազգերի, հայրենիքների, տեսակների կործանման գործում։ Եվ համաձայն չեմ, որ ասում են ինքնության խնդիր չունենք մեր հայկական բարձավանդակում, դրա համար հայրենասիրական կազմակերպություններ պետք չեն։ Իսկ ով է ասել, ոչ թե պետք չեն, այլ բացատրվում է, թե ինչու են այդքան քիչ։ Իսկ ով է ասել, որ մենք միայն ինքնության պահպանման խնդիր չունենք։ Մենք ունենք այսօր անընդհատ հզորացող ազգային բանակին կողքին կանգնելու խնդիր։ Յուրաքանչյուր քաղաքացի, բնակվելով հայկական բարձավանդակում, ինքը պարտավոր է, ոչ թե ցանկալի է, այլ ինքը պարտավոր է ներդրում ունենալ ինչպես ազգային բանակի անընդհատ հզորացման, որտեղ ոչ միայն փաստ է, այլ ակնհայտ է, որ ազգային բանակը հայոց պետականության, հայ ժողովրդի միակ անվտանգության երաշխավորն է։ Բոլոր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մեր բանակը որպես պետական ինստիտուտ ամենաբնակչությունը ամենաշատն է վստահում։ Իհարկե, որովհետև ինքը կայացած այսպես ամենամեծ երիտասարդական կազմակերպությունն է, սկսած Խրամատի զինվորից, մինչև հրամանատար, մինչև պաշտպանության նախարար, մինչև գերագույն գլխավոր հրամանատար։ Սա աներկբա է, սա քննարկման ենթակա չէ։ Իմ մտահոգությունը, որ յուրաքանչյուրս պարտավոր ենք ամեն օր մեր պետական հասարակական գործունեության մեջ դերակատարություն ունենալ
Ինչպես ազգային բանակի անընդհատ հզորացման, ինչպես Հայոց նախագահի ամենօրյա օրտնաբեր գործունեության, այնպես էլ ընդհանուր առմամբ Հայոց պետականության անընդհատ հզորացման գործընթացներին։ Սա արդեն կլինի այսպես ամբողջությամբ այն հայրենասիրության հիմքը, որ յուրաքանչյուրս պարտավոր ենք անել։ Հայրենասիրությունը ոնց է ստեղծվում, ոնց է մարդ իրեն զգում հայրենասեր։ Նաեւ երիտասարդների մի մաս կա, որ իրենք իրեն համարում է հայրենասեր, դա գալիս է ինչ-որտեղ ճանաչողությունից, իմացությունից։ Միրան ջան, ես արդեն ինչպես մենք հասկանում եմ, ինչ ես ասում եմ, երիտասարդին, հա, համոզվեմ, պետք չի երիտասարդին ասել։ Ես քիչ առաջ նշեցի հայրենասիրության բանաձևը, ըստիս սերն ու պաշտամունքը հավատն առ Աստված, սերն ու պաշտամունքը դեպի քո ազգը, դեպի քո հայրենիքը, դեպի քո պետականությունը, դեպի քո ընտանիքը, դեպի մայրենի լեզուն, միաժամանակ քո նախնիների գերեզմաններին, շիրիմներին խոնարհվելու ձգտումը։ Սա է հայրենասիրության բանաձևը ըստիս, և ավելի քան վստահ եմ, որ հայկական բարձավանդակում բնակվող յուրաքանչյուր քաղաքացի, ով հայ տեսակ է, ինքը ի ծնե արյան տեսակով հայրենասեր է։ Շատ լավ, իսկ մեխանիզմները, հա, փորձենք հասկանանք, մենք երիտասարդների մի ստվար զանգված պատկերացնենք, որոնց մենք ուզում ենք համոզել, որ իրենք ապրեն Հայաստանում, լինեն հայրենասեր մարդ, գաղտնիք չի, որ Հայաստանը աշխարհի ամենազարգացած երկրներից չէ, ավելի զարգացած երկրներ կա, ավելի հեշտ կյանք կա, ավելի գրավիչ կյանք կա, քան Հայաստանում է։ Եվ ինչպես այս երիտասարդներին, հա, համոզենք, որ պետք է հայրենասեր լինել, ինչ մեխանիզմներով, և ապրել Հայաստանում, ապրել ստեղ։ Երիտասարդներին համոզելու խնդիր չկա, որովհետև ըստ նույնպես Զորավար Գարեգին Նժդեի պատգամների, երիտասարդությունը լեռներից իջնող ամեհի մի հեղեղ է, որ կարող է և օրտնաբեր լինել, և ավերիչ։ Եվ իմ 20 տարուց ավել գործնեության ընթացքում բազմիցս համոզվել եմ, որ հայ երիտասարդության գործնեությունը ինքը իր տեսակով միշտ էլ օրտնաբեր է։ Պետք չի լոզունգներ, պետք չի, չգիտեմ, այլ կարգախոսերով հրամցնել նրան, որ դու պետքա լինես հայրենասեր, դու պետքա բնակվես Հայաստանի Հանրապետությունում, ինքը շատ լավ գիտակցում է դա։ Եթե նա նույնիսկ ժամանակավոր լքում է հայրենիքը, ես ավելի քան վստահ եմ, որ նա լքում է իր ուսման շարունակության պատճառով, իր ընտանիքին նեցուկ լինելու, իր ծնողներին աջակցելու պատճառով, գուցե ժամանակավոր լքում է հայրենիքը, բայց միշտ վստահ եղեք, որ նա իր արյան տեսակով հայրենասեր է։ Ցանկացած վտանգի ժամանակ հայրենիքին, նշանակում է ընտանիքին վտանգ սպառնալու ժամանակ, նա լինելու առաջին գծում։ Ես վստահ եմ ասում ձեր աչքերին նայելով, ինիկատուն եմ շփվելով 20 տարուց ավել հիմնականում երիտասարդության հետ, այդքան վստահ ձեզ ասում եմ։ Մենք որ ասում ենք, պետք չի մտահոգվենք մեր երիտասարդության ապագայով, որովհետև ինքը շատ լավ երիտասարդություն է, ինքը հայրենասեր, և ամենակարևորը հայրենատեր երիտասարդություն է, ինքը գիտակցում է, որ պետք է հայրենիքը կրել իր մեջ։ Հայրենատիրությունը շատ լավ բան է, և երբ մենք ասում ենք ռազմահայրենասիրական դաստիարակություն, երևի թե առաջին ասոցիացիան գալիս է, որ մեզ պետք է այդ գործողությունը, որ մենք ունենանք հայրենատեր սերունդ։ Բայց շատերը, օրինակ, ռազմահայրենասիրական այս տերմինից հա կարճելով, համարում են այս գործընթացը որոշակիորեն ծայրահեղական մոտեցումներ։ Այդ մոտեցումները համաձայն եք ծայրահեղական։ Իհարկե ոչ, բացառապես ծայրահեղական մոտեցումները ինձ համար անընդունելի են, բայց եթե նրանց պատկերացման ծայրահեղությունը դա հայրենապաշտությունն է, հայրենատիրությունն է, ուրեմն բնականաբար ես կողմ եմ։ Ոնց կարող է մարդ բնակվել, ավելի ճիշտ ծնվել, բնակվել հայկական բարձավանդակում, ինչու՞ չէ, մարդ ծնվել Սփյուռքում, ունենալով հայ տեսակ, հայրենասերի կերպար տեսակ, իր ավանդույթներով, սկսած իր նախապապերից, և ինքը մտածի ծայրահեղականության մասին։ Միրան ջան, մենք ծայրահեղականության խնդիր չունենք, ըստիս հատկապես հայկական բարձավանդակում գործող հայրենասիրական հասարակական կազմակերպությունները, մեր միակ խնդիրը, նորից եմ կրկնում, մեր արտաքին վտանգներին դիմակայելն է, և այդ դիմակայությունը պետք է ոչ միայն իրականացնի տարածաշրջանում մեր
մարտունակ ազգային բանակը, որը ձևավորվեց հայ ազգային ազատագրական պայքարում ձևավորված արցախյան հերոսամարտում, ոչ միայն ազգային բանակը, ոչ միայն զինվորները, քաջարի, ոչ միայն հրամանատարները, զինվորականները, այլ ամբողջ ազգը, ժողովուրդը, քաղաքացիները ամբողջությամբ, որտեղ ինչ առաջընթացի զարգացման, բարեկեցության մասին կարող ենք խոսել, երբ որ մենք ունենանք ոչ անվտանգ սահմաններ, ունենանք ոչ անվտանգ պետականություն։ Զարգացվածության մասին խոսելն արդեն անիմաստ կլինի։ Դրա համար ես գուցե ապագան իմ պատկերացումներ ավելի արագ տեսնելով, գուցե զգալով այդ վտանգները արտաքին աշխարից, իմ ողջ գիտակցական կյանքը մինչև հիմա ես նվիրել եմ իմ հայրենիքի պաշտպանությանը, ոչ միայն ինքս, այլ ստեղծել եմ Սյունիքում 7 տարի լուրջ գործնեություն իրականացրած Սյունյաց արձիվներ կազմակերպություն, մինչև այդ Գորիսում Նժդեյան գայլախում ջոկատ, որն էլ այդքան լուրջ դերակատարություն չունեցավ արցախյան պատերազմում, որտեղ ես 21 տարեկան էի, իսկ այդ ջոկատի անդամները 15, 16, 17 տարեկան պատաներ, երիտասարդներ, բայց այստեղ կարևորը ցանկությունն էր, հայրենիքի նվիրվածությունն էր, այդ մարտական ազգային ոգին էր, եւ նաեւ վերջին 5 տարիներին արդեն հայոց արձիների շուրջ 45,000 կամավոր հիմունքներով անդամագրված քաղաքացիների 16 տարեկանից մինչև 80 տարեկան տարիք ունեցող քաղաքացիների միջոցով ինքս ես նեցուկ եմ լինում ազգային բանակին միջոցով մեր հայրենիքի սահմանները պաշտպանելու, մեր վտանգները չեզոքացնելու գործում։ Դուք պատկերացնեք, որ Հայաստանի Հանրապետությունում գործող գրանցված 5,000-ից ավելի հասարակական կազմակերպությունների գոնե 1/10 մասը, գոնե 1/5 մասը մտածի այնպես, ինչպես ես եւ գործի այնպես, ինչպես հայոց արձիները, մենք լուրջ առաջընթաց կարձանագրենք հատկապես մեր պաշտպանական ոլորտում եւ միշտ կլինենք մեր մեծագույն զավակի, մեր ամենամեծ ձեռքբերման ազգային բանակի կողքին։ Շատ լավ, դուք ազգայնական դաշտում եք գործում հասարակական, նաև ազգային պահպանողական կուսակցության խորհրդի անդամ եք։ Մենք խորհրդային միության փլուզումից հետո, հա, երբ որ ստեղծվեց ժողովրդավարական, այսպես հասարակարգ եւ ազատ գաղափարների մրցակցություն կար, կարծես 25 տարիների ընթացքում տեսնում ենք, որ այս ազգային պահպանողական թևը մեր քաղաքական ընկալումներում հաղթում է։ Այդ որն է դրա այլընտրանքը եւ ինչու այլընտրանք մենք չենք տեսնում, ոչ լիբերալիզմ ենք տեսնում, ոչ լուրջ սոցիալիստական ինչ որ բան ենք տեսնում, հա, մոտեցումներ ենք տեսնում քաղաքականության մեջ։ Միայն այս ազգային պահպանողական թևն է եւ վերջ։ Ուրեմն շատ հետաքրքիր թեմայի մասն եք արցարցում։ Ասեմ ձեզ, որ ոչ միայն Հայաստանում 1990 թվականի ապրիլի 2-ին հիմնադրված Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, ով մինչև օրս իր ազգային պահպանողական կերպարի մեջ գտնելով պետությունը ֆունդամենտալ տանում է առաջ, որի հիմքում կրկնում եմ էլի ազգային բանակի լինելիությունն է, մեր պաշտպանվածությունն է, այդու նաև արտաքին քաղաքականությունն է, որն ի շնորհիվ կուսակցության առաջնորդի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի վստահ եմ, փաստում եմ, լուրջ ձեռքբերումներ են կարձանագրում։ Դա աներկբա է, հաշվի առնելով եւ ԵՏՄ-ի անդամակցությունը եւ մեր ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումները, համաշխարհային դրական հնչեղությունը, բայց այսքանով հանդերձ ես հպարտեմ, որ ինչպես ասում ենք, ազատական Եվրոպայում տեսնում ենք տարի-տարի, ամիս առ ամիս եվրոպական պետությունները կամ եվրոմիության մեջ գտնվող պետությունները լրիվ ազգային պահպանողական ուղղվածություն են ունենում, ոչ միայն ունենում, այլ այնտեղ խորհրդարանական ընտրություններում շատ դեպքերում հաղթում են ազգային պահպանողական կուսակցությունները։ Սա փաստում է այն մասին, որ գլոբալ տենդենսներ են, եւ գլոբալ տենդենսներ են, եւ ճշմարտությունն է, որովհետեւ ես ընդունում եմ սա ամբողջությամբ։ Ինչու՞, եթե մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս հայկական բարձավանդակում բնակվելով խիստ կարևորում ենք, գլխադասում ենք ազգային պահպանողականությունը, ինչու՞ չենք մտածում, որ մյուս ազգերը եւ Եվրոպայում ապրող,
եւ արևմուտքում եւ արևելքում, նրանք նույնպես մեր պես են մտածում, նրանց համար եւս կարեւոր է ազգային պահպանողական արժեքները։ Շատ լավ, շատ շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն այսօր Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերով նախարարի տեղական Խաչիկ Ասլյանն էր։ Հաջողություն, կհանդիպենք վաղը հայլուրի հիմնական թողարկումից անմիջապես հետո։